Բարև ձեզ ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը եւ ինչպես ելնում եք, ես նորից սարքել եմ այսպիսի պլոսկի միր եւ իմ ձեռքերին հիմա կա այսպիսի իրեր եւ ժողովուրդ ջան, այսօր ես նորից կփորձեմ ձեզ ցույց տալ իմ նոր մոդերը, այսպիսի նոր մոդեր եմ քաշել եւ իմ դիմաց էլ կա այսպիսի սունդուկ, սունդուկի մեջ էլ կան այսպիսի լիքը մոդեր, այսպիսի լիքը մոդեր եմ քաշել, որպեսզի ձեզ ցույց տամ։ Չմոռանաք դնել լայքերը եւ բաժանորդագրվել կայքին, իսկ մենք գնացինք։ Առաջին մոդը ժողովուրդ ջան սա է, սա այսպիսի սեղան է, շատ հետաքրքիր է, կարող եք կոմենտներում գնահատել։ Եվ սա ժողովուրդ ջան, սա էլ է այդպիսի սեղան, սա մի քիչ ուրիշ ձև է, չգիտեմ, սունդուկի նման մի քիչ։ Եվ հիմա այս մեկը, սա այսպիսի գրքերի բան է, որտեղ կարող ենք գրքեր դնել։ Կոմենտներում գնահատեք, կոմենտները բաց են լինելու իմ մոդերը։ Եվ ժողովուրդ ջան, հիմա սա էլ է սեղան, այսպիսի հետաքրքիր սեղան է։ Եվ հիմա էլ ինչ եմ ձեզ ցույց տվել։ Սա օրինակ, նայեք ինչ հետաքրքիր բան է, չգիտեմ ինչ է, կոմենտներում գրեք, ինչ է սա։ Եվ ժողովուրդ ջան, սա էլ այսպիսի բան է, այսպիսի մանուշակագույն, այսպիսի ռոզվի մի սիրուն բան է։ Հիմա սա վերցնում ենք, հիմա սա ենք դնում։ Սա էլ այսպիսի հետաքրքիր, կարող ենք, չգիտեմ, նրա վրա բաներ դնել։ Հիմա սա վերցնում ենք այստեղից, մի րոպե, սա վերցնենք, չգիտեմ ինչու չի դառնում։ Վերցրեցինք։ Հիմա վերջինը սա էլ այսպիսի հետաքրքիր բան, ինչպես անում եք ներքևում այսպիսի հետաքրքիր բաներ կան, սա էլ ենք վերցնում, սա ձեզ ցույց տվեցի։ Հիմա վերցնենք այստեղից այսպես։ Գիտեմ, խի չի դառնում սա։ Եվ հիմա մնացած մոդերը ցույց տամ, մնացած մոդերը այստեղ են, կարող եմ ձեզ այսպես ցույց տալ, ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր մոդեր են։ Սրանք վերցնենք եւ վերջ։ Հիմա սրանք ցույց տամ, սա ժողովուրդ ջան, սա դնենք, հիմա տեսնենք։ Եվ ժողովուրդ ջան, նայեք ինչ է, բայց չգիտեմ ինչ է, այսպիսի մի հատ վերևից ցույց տամ։ Եվ ժողովուրդ ջան, սա երևի հատուկ պաղպաղակի բան է, պաղպաղակի, որը նրա վրա բան են լցնում։ Երևի պաղպաղակ սարքելու բան է, սա իմանալով դուք տեսած կլինեք ամառը, հատուկ պաղպաղակի համար բան է։ Հիմա սա այստեղից վերցնենք, վերջ։ Հիմա մնացածը ցույց տանք։ Սա այսպիսի գրքեր, այսպիսի բան է, որի վրա կարող ենք գրքեր դնել, եւ հիմա մնացածը սա այստեղից վերցնենք։ Հիմա ժողովուրդ ջան, սա հեռուստացույց է երևի, այո, սա հեռուստացույց է հին, եւ սա տեսնենք ինչ է, սա երևի գրատախտակ է, այո, ժողովուրդ ջան, սա գրատախտակ է։ Հիմա սա վերցնենք այստեղից։ Մի րոպե, չգիտեմ, խի չի լինում։ Վերջ։ Հիմա այսպես անենք, սրանք էլ վերցնենք այստեղից։ Չգիտեմ ոնց վերցնենք, որ մնացածը չդնենք։ Լավ, թող այսպես մնա, հետո կվերցնեմ ժողովուրդ ջան, եւ մնացածն էլ այսպիսի բաներ են, ժողովուրդ ջան, սա երևի հատուկ բան է, որով կարող ենք ինչ-որ բան փակել, բացել, պատուհանները կարող ենք փակել, բացել։ Հա, սրանք էլ վերցնենք։ Հա, լավ, թող այսպես մնա ժողովուրդ ջան, հետո վերջում կվերցնենք։ Սա նույն սեղանից է, որը ես ձեզ ցույց էի տվել։ Եվ սա ժողովուրդ ջան, սա երևի թեյ է, այո ժողովուրդ ջան։ Սա թեյ է, հիմա սա վերցնում ենք, այս ամեն ինչը վերցնում ենք այսպես։ Սա էլ վերցնենք։ Այսպես վերցնենք սա։ Եվ հետո մնացած մոդերը ցույց տամ ժողովուրդ ջան ձեզ։ Սրանք այսպես վերցնենք։ Հա, ժողովուրդ ջան, հետո կվերցնենք, երևի մոդերից է, որ չի դառնում, վերցնենք։ Եվ հիմա տեսեմ էլ ինչ չեմ ձեզ ցույց տվել, որպեսզի ցույց տամ։ Այս բաները չեմ ձեզ ցույց տվել ժողովուրդ ջան։ Սրանք էլ են հետաքրքիր բաներ, կարող եմ սրանք էլ ձեզ ցույց տալ։ Պիսի հետաքրքիր բաներ են, հիմա տեսնենք սրանք ինչեր են։ Սա դնենք, ժողովուրդ ջան, նայեք ինչ է, չգիտեմ ինչ է, սա էլ կարող եք կոմենտում գրել ինչ է։ Հիմա սա ձեզ ցույց էի տվել ժողովուրդ ջան, սա դե գիտեք ինչ է, բան է, որի վրա կարող ենք այսպիսի ծաղիկներ դնել։ Եվ հիմա մնացածը, սա այսպիսի բան է, չգիտեմ կարող ենք դրա վրա պառկել, թե չէ, չէ ժողովուրդ ջան, չի դառնում։ Եվ այսպես է դարձել ժողովուրդ ջան։ Հիմա մնացածն եմ ցույց տալիս, սա էլ է այսպիսի հետաքրքիր բան, այսպիսի հատուկ բան է, որի վրա կարող ենք գրքեր, բաներ, այսպիսի ծաղիկներ դնենք։ Եվ հիմա սա ժողովուրդ ջան երևի բան է, որի վրա կարող ենք քնել, հիմա սա ենք դնում։ Եվ ժողովուրդ ջան, սա նույն բանից է, որով կարող ենք պատուհանը փակել։ Եվ հիմա սա տեսնենք ինչ է, սա էլ էի ձեզ ցույց տվել, ինչքան հիշում եմ, ժողովուրդ ջան, սա ձեզ ցույց էի տվել ես։ Հիմա մի քիչ գանք այստեղ, այստեղ ամեն ինչ արդեն դրել եմ։ Հիմա այս մասը, հիմա տեսնենք սրանք ինչ են։ Սա էլ է հատուկ այսպիսի լուստրա է, թե չգիտեմ ինչ է, կոմենտերում գրեք ինչ է սա։ Սա էլ դնենք, սա դե ժողովուրդ ջան ձեզ ցույց էի տվել, նույն բաներն են, ուղղակի տարբեր բաներ են նրա վրա դրած։ Հիմա սա գանք այստեղ, մնացած բաները վերցնենք։ Հիմա ժողովուրդ ջան վերցնում ենք սրանք, այսպես արագ-արագ վերցնենք ժողովուրդ ջան, որովհետև շատ հետաքրքիր բաներ կան, պետք է հասնեմ ձեզ սա բոլորը ցույց տամ։ Սա էլ է նույնից, որով կարող ենք պատուհանները փակել։ Վերցնենք սրանք, չգիտեմ, չի լինում վերցնենք ժողովուրդ ջան այս բաները։ Այսպես գանք այստեղ եւ վերցնենք։ Երևի այս մասից ենք վերցնում, այո։ Հիմա գանք սրանք էլ վերցնենք, չգիտեմ, խե չի դառնում, եւ այո, այսպես ենք անում։ Պետք է ներքևի մասը սեղմենք, որ վերցնենք։ Սրանք ամեն ինչը այստեղից վերցնում ենք, որպեսզի մնացած մոդերն էլ ձեզ ցույց տամ։ Սրանք չի լինում վերցնենք։ Այս բաները այստեղից վերցնենք, որ մնացածն էլ ձեզ ցույց տամ։ Ես հիմա մնացածն եմ ցույց տալիս, դե սա ձեզ ցույց էի տվել, սա ցույց չէի տվել, սա հատուկ բան է, որով կարող ենք մեր շորերը լվանալ, սա իմանով բոլորդ գիտեք։ Հիմա սա, Ժորջան, սա այսպիսի ծաղիկ է հետաքրքիր։ Եվ Ժորջան, եթե ուզում եք այս վիդեոյի արդեն 5-րդ մասը, հավաքեք լիքը լայքեր, որպեսզի ես նկարեմ 5-րդ մասը, սա 4-րդ մասն է արդեն։ Եվ հիմա չէ, սրանք ձեզ ցույց էի տվել, հիմա սա էլ էի ձեզ ցույց տվել, սա էլ այստեղից վերցնենք։ Հիմա սա ցույց էի տվել, չգիտեմ թե չէ։ Սա բան է, որ վրա կարող ենք քնել կարավատ։ Հիմա սա էլ ենք վերցնում, չգիտեմ, չի լինում վերցնենք Ժորջան այս բաները։ Հիմա մնացածն եմ ձեզ ցույց տալիս, մնացածը նայենք ինչ չեմ ցույց տվել, այս հետաքրքիր բաները չեմ ցույց տվել, օրինակ, այս մեկը, այս բաները շատ հետաքրքիր են, այսպես արագ-արագ վերցնենք եւ սրանք էլ ցույց տանք։ Հիմա սա էլ ենք, սրա վրա էլ կարող ենք քնել, սա կրավատ է, բայց սա մի քիչ մեծ է, հիմա սա էլ ենք վերցնում, չի լինում վերցնենք, այո, վերցնեցինք։ Հիմա սա էլ է նույնից, ուղղակի մի քիչ գույնը ուրիշ է նրա։ Այստեղից վերցնենք սա, եւ հիմա մնացածը ցույց տանք։ Սա էլ այսպիսի բան, չգիտեմ ինչ է, ներքևը կարող ենք բաներ դնել, ով գիտի կոմենտներում գրեք։ Հիմա սա էլ վերցնենք, մնացածն էլ ցույց տանք։ Սա Ժորջան այսպիսի բան է, որ վրա կարող ենք քնել, նորից կրավատ է, սա էլ է նույնից, ուղղակի գույնը ուրիշ, սրանք դե ձեզ ցույց էի տվել։ Եվ հիմա մնացածը ցույց տանք։ Այս մեկը սա էլ է այդպիսի բան, որի վրա կարող ենք բաներ դնել, այս մասը, այս բանը կարող ենք բացել, նրա վրա այլ բաներ դնել, եւ ներքևի մասն էլ կա հետաքրքիր բաներ։ Հիմա սա վերցնենք այստեղից, որպեսզի մնացածն էլ ձեզ ցույց տամ։ Վերցրեցինք։ Հիմա սա, դե սա ձեզ ցույց էի տվել, ուղղակի տարբեր գույների են։ Հիմա մնացածը Ժորջան, մնացածը պետք է ձեզ ցույց տամ։ Հետաքրքիր բաներ կան լիքը, պետք է հասնեմ մի հատ վիդեոյում սա ձեզ ցույց տամ։ Եվ Ժորջան, եթե ուզում եք իմ վիդեոները ավելի երկար լինեն, ավելի հետաքրքիր եւ ավելի արագ դուրս գան, անպայման դրեք լիքը լայքեր եւ բաժանորդագրեք իմ ալիքին, որպեսզի ես տեսնեմ եւ իմ վիդեոները ավելի արագ սկսեմ դուրս անել։ Եվ հիմա մնացածը ցույց տամ։ Սա ձեզ ցույց չէի տվել Ժորջան, սա նկար է, սա այսպիսի բան է, որի վրա նկար են նկարում, սա էլ է հետաքրքիր բան։ Հիմա սա Ժորջան, սա էլ է այսպիսի սեղան է, որի վրա կարող ենք բաներ դնել, եւ հիմա սա ձեզ ցույց էի տվել։ Հիմա մնացածը, սա էլ է նույնից, ուղղակի գույնը, ուղղակի բանը մի քիչ ուրիշ է։ Սա էլ է հետաքրքիր, եւ հիմա սա Ժորջան, հա, նույն բաներից են Ժորջան, ուղղակի գույները ուրիշ է։ Սա ձեզ ցույց չէի տվել, սա այսպիսի լամպա է, որը կարող ենք վառել, եւ հիմա մնացածը, մի քանի բան է մնացել, սա էլ ցույց տամ եւ վերջ։ Այսպես արագ-արագ վերցնենք այս ամեն ինչը եւ վերջ։ Հիմա ձեզ ցույց տամ այս ամեն ինչը։ Հիմա գալիս ենք այստեղ, սա դնենք, սա Ժորջան, չգիտեմ ինչ է, սա երևի մատիտներ, գրիչներ են, եւ չգիտեմ սա ինչ է Ժորջան։ Կարող ենք սրանք վերցնել, դնել նորից։ Այստեղ գրած է պոզա, նրանք կարող ենք շարժել, դա շատ հետաքրքիր է, շատ լավ։ Հիմա սրանք վերցնում ենք եւ մնացածը, սա այսպիսի սեղան է, սա էլ է հետաքրքիր շատ Ժորջան։ Եվ Ժորջան, եթե ուզում եք մնացած մոդերը լինեին, անպայման այս վիդեոյի տակ հավաքեք 15 լայք, որպեսզի ես տեսնեմ եւ նկարեմ մյուսը, եւ ինչպես ուզում եք մութ ընկնում է, բայց ոչինչ։ Սա է Ժորջան, դե ձեզ ցույց էի տվել, ուղղակի ուրիշ գույներ նրանք, եւ հիմա սա այսպես վերցնենք, եւ Ժորջան, ես ցույց տվեցի։ Իսկ եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։